Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի գործարարներ, հյուրեր, այսօր իրականություն դարձավ թվով 7-րդը այն բիզնես ֆորումներից, որը նախաձեռնել էր կառավարությունը իրականացնելու մեր մարզերում, իմ քայլը հանուն մեր մարզի։ Լիահույս եմ, որ այն իր նպատակին կծառայի, և ահա այսօրվան էի սպասում, որպեսզի ձեր շարքերից շատ-շատերին, ովքեր որ ինձ մոտ են եղել, մեզ մոտ են այցելել և տարբեր ներդրումային ծրագրեր քննարկելիս, անպայմանորեն հարցրել են, իսկ պետական երաշխիքներ տալիս եք, ահա այն պետական երաշխիքը, որ մենք տալիս ենք։ Պետական երաշխիքը, երբ վարչապետը կառավարության կաբինետի հետ նստած, առանձին կոմիտեների գերատեսչության ղեկավարների հետ նստած, ուղղակիորեն կոնտակտի մեջ եք, իր ներկայությամբ ներկայացնում եք ձեր նախագծերը, արժանանում եք հարցերի, քննադատությունների կամ ձեր հարցերն ու հնարավոր մտահոգություններն եք հայտնում, վարչապետի կողմից պատվիրակվում եք կոնկրետ պատասխանատու պաշտոնյա, ապա նաև վերջինիս կողմից նաև հաշվենկատորեն հաշվետվություն է պահանջվում արված գործի և արդյունքների մասին։ Ես դա շատ լավ գիտեմ։ Այնպես որ, ինչպես վարչապետն է բազմաթիվ անգամ ասել, հարստացեք և հարստացրեք հանուն Կոտայքի մարզի, հանուն Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալ եմ, որ այսօր ներկա գտնվեցիք, դեռ ձեզ սպասում ենք Կոտայքում։ Շնորհակալություն։